Եփումը տեսել ենք այս իշխանությունների, այս պետական գերատեսչությունների ամբողջ այդ բարդակն ու երբեմն անբարոյականության հասնող անգործությունը, մեկ էլ պարզվում է, որ չէ, վերելի տեղ ունեն իրենք իջնելու։ Ու այն դեպքը, որը լսեցի ես 2 օր առաջ Եռաբլուրում, ճիշտ ասած շատ բան եմ տեսել ու լսել, բայց իմ համար շոկային էր։ Խոսքը Խաչատրյան Վահագի, ժամկետային զինծառայող Խաչատրյան Վահագի մասին է, ում հուղարկավորել էին 21 թվականին Եռաբլուրում, մասունք էին հուղարկավորել։ Անկեղծ ասած, պատմության մանրամասները մի քիչ թույլ նյարդերով մարդկանց համար չեն, բայց բանը հասել է նրան, որ պետք է արդեն մանրամասներով խոսվի, ասվի, որպեսզի պարզ դառնա, թե ինչ անբարոյականության, ինչ փոխծության հետ գործ ունենք։ 21 թվականին Վահագը զոհվել էր 20 թվականի 44-օրյա պատերազմում, ըստ թվերի հոկտեմբերի 10-ին Հադրութի վանք գյուղի այդ հատվածներում։ Եվ 21 թվականին ուղարկավորվել էր Վահագնի մասունքը դեկտեմբերին 20 թվականի որոնողական աշխատանքների ժամանակ, գլուխն էին գտել նրա ու հուղարկավորել էին Եռաբլուրում։ Եվ 2 շաբթի օրը ծնողները զանգահարում են հերացի, որպեսզի տեսնեն, գուցե համընկնում կա, գուցե չէ, նոր։ Եվ ասում են, որ հա, համընկնում ունեք, եւ ծնողները գնում եւ տեսնում են, որ իրենց որդու ամբողջական մարմինը մեծամորի դիահերձարանումը, այսինքն առանց գլխի մարմինը, որ ամբողջությամբ ճանաչելի էր, այնքան ճանաչելի, որ դաջվածքն անգամ հնարավոր էր կարդալ։ Ու փաստացի ստացվում է, որ 2.5 տարի այդ տղայի մարմինը մնացել է սառնարանում, ու ծնողներին տեղյակ չեն պահել։ Եվ եթե ծնողը ինքը չզանգահարեր, չհետաքրքրվեր, տենց էլ մնալու էր։ Ես հիմա կզրուցեմ Վահագնի մայրիկի, տիկին Ալինայի հետ, ինքը ավելի մանրամասն կպատմի։ Հիսա կլինի 2 տարի, որ Վահագը Եռաբլուրում ամփոփված, 21 թվի հուլիսից։ Տարի ու կես, համարյա 2 տարի երազում էի, որ գտնեի ամբողջ մարմինը։ Մենք մասունք են տվել, ճիշտ է, շատ կարևոր մասունք։ Ու անդադար դա ինձ տանջում էր, անդադար մտածում էի, ասում էի, լավ, ինչ եղավ, լավ, իմ երեխեն, սարի պես տղա եմ տվես պետության այս բանակին։ Ու միշտ ասում էր, ուժելի չեմ գտնելու, ձեռքերը, ոտքերը, լավ, կենթանիներին բաժին հասավ իմ երեխեն։ Ծնողներից մեկի հետ խոսելիս ասաց զանգի հերացի։ Ասացի, այնտեղ ասել ենք 100 անգամ, որ եթե մի բան լինի, անգամ եղունգը եթե գտնվի, իմնա դա, իմ երեխայիննա, մենք վերցնելու ենք։ Ու պատմեց, որ անցած տարի դեպք ա եղել, որ էլի ծնողը զանգել ա, ասել են ունեք, եկեք։ Հերացից, Քնչականից չեն զանգել, առաջի անգամ էլ, երբ որ մենք համընկնում ենք ունեցել, էլի ես եմ զանգել, էլի ես ուղղակի զանգել եմ, տեսնեմ, կարող ա ինչ որ մի բան կա, ասում են այո։ Հիմա նույնը, ու պարզվում ա, որ ամբողջ մարմինն էին Վահագի ճանաչելի, դաջված կթևին լրիվ երևում ա։ Քսան թվի նոյեմբերի 21-ից Վահագը մեր մոտ ա Հայաստանում, ամսի 24-ին եղել ա Ղափանում, ենտեղից ուղարկել են մեծամոր, փորձանմուշ են վերցրել, հենց դաջվածքը ստեղ ա, հենց դաջվածքի թևի վրայից, այս մասից փորձանմուշ են վերցրել, բայց դաջվածքը չեն տեսել, մի ամբողջ նախադասություն գրած, ամբողջ խնդիրը գալիս է հենց այնտեղից, որ գոնե եթե դաջվածքը տեսնեին, դաջվածքով էլ ենք ման եկել։ Զանգեցինք հերացի,
Զանգեցինք, ասացի մի հատ նայեք, անուն ազգանունս ասացի, զանգեցին, ասացին ունեք, սկզբում ասացին Մասունքա, հետո երեկոյան զանգեցին, ասացին, որ ամբողջ մարմինն է, բացի այն մասից, որը մեզ տվել էին 21 թվականին, ամբողջ, ճանաչելի, ոչ այրված էր, ոչ, չեք պատկերացնում ուղղակի. Ու սա ես չեմ պատրաստվում ներեմ, 2.5 տարի ուղղակի պահեն զինվորին այդ ձևի, սա աններելի է, սա ուղղակի հանցագործություն է իմ տղայի հանդեպ, եթե չասեմ իմ հանդեպ, իմ ընտանիքի, սա ուղղակի հանցագործություն է իմ զինվորի հանդեպ, որովհետև 20 թվականին, երբ որ նորմալ ամեն ինչ արվեր, անգամ ԴՆԹ-ի կարիք չէր լինի։ Ես կճանաչեի երեխան, ինքը ամբողջական լրիվ ճանաչելի է եղել։ Հերացիում ասացի, որ սկզբի թևի նմուշը, որ վերցրել են, չի բացել, մի քանի անգամ ապարատի մեջ դնելուց, հետո ոտքից են նմուշ վերցրել, ոտքինը բացվելա 22 թվի ապրիլին, ապրիլին իրանք ինֆորմացիան փոխանցել են քնչական, քնչական զանգում ենք, իրանք ասում են, որ այնքան հստակ են ասում, որ մեզ ոչ մի բան չի փոխանցվել, մեզ չեն ասել, հերացին ասում է, չի կարա այդ բան լինի, մենք փոխանցել ենք, հետո որոշեցին իրանք արդարանան նրանով, որ երբ որ մարմնի մի մասը չկա, դա մեկա կոչվում է Մասունք, մի ամբողջ մարմին կա զինվորի, բայց իրանք գրում են Մասունք, քնչականում, որ տեսել են գրած է Մասունք, որոշել են մեզ նորից տրեսի չենթարկեն ու սպասեն, որ կարող է էլի Մասունքներ լինի, մեզ միանգամից տրեսի ենթարկեն, ու երևի է թուղթը միտեղ դրվել է, մոռացվել է, որտեղ վաղը իրանցը չի, որ իրանք ցավ ապրեն, ասեն ես ծնողը ամբողջ օրը ցավ ապրում, ասում է երեխուս մարմին է, ուրա, ու մոռացության են տվել, կարծում եմ, բայց դեղ ամենահետաքրքիր էն է, որ երբ որ առողջապահության նախարարը ասում է, էլ չկան նմուշներ, ամբողջը արած է, համընկնումները կա, ծնողները չեն վերցնում, պարզվում է, որ մի ծնող էլ ես եմ, որը չեմ վերցրել, 2.5 տարի երեխաս ընտեղ է ու ես չեմ վերցրել, բայց պիտի ասեք ծնողներին, ծնողը պիտի իմանա, որ ընտեղ համընկնում ունի, ես ուղղակի չգիտեմ զայրույթս ոնց ասեմ, սա կոնկրետ հանցագործություն է, ես ուզում եմ պատկերացնեմ, ոնց կարան զինվորի հագուստը հանեն, դաջված կթևին չտեսնեմ, ուղղակի չեմ կարում պատկերացնեմ, երբ որ լինի մի փոքրիկ խաչ, մի փոքրիկ նշան, մի փոքրիկ թիվ, կմտածես ծալքեր, չգիտեմ, ամեն ձևի բան, բայց ոնց հագուստը հանես թևի վրայից, որ չտեսնես, հագուստը հանեցին չտեսան, բայց նմուշ վերցնելուց, նոյեմբերի 21-ին թուրքը տվել է 17 մարմին, որոնց մեջ եղել է Վահագը, մոտ է եղել է իր հեռախոսը, 21-րդ դարում մենք չենք կարում իմանանք, որ ումն այդ հեռախոսը, ոնց կարան չիմանան, երբ որ Վահագը պարզվում է, որ 20 թվի նոյեմբերից Հայաստանում է եղել, մարմինը ու ճանաչելի, Վահագի անունը եղել է ԱԱՁ-ի ցուցակում 99%-անոց գերիների մեջ, ու մենք անդադար, որ գնում էինք ԱԱՁ-ի հետ հանդիպում էինք, ու իրանք հեքիաթներ էին պատմում, որ գնում են, բերում են ու աշխատում են, այդ կառույցը նույն սուտխոսան կառույցն է, նույն հրաշք դերասաններ են, որոնք մեր ծնողների հավատքի մեջ այնպես մտան, որ մենք ասինք սենց մարդ, սենց սրտացավ ու աշխատող, այս երեխեքին կբերեն, երեխեքը գերի են, 99% գերի են, եթե ԱԱՁ-ի ցուցակի մեջ կա, դե մտածում ես ԱԱՁ-ը է, զրո է, ԱԱՁ-ն էլ է զրո, իրա ղեկավարության հետ միասին, Աբազյանով, Սանամյանով, շատ լավ դերասաններ են, շատ լավ, ոնց է գրել, որ ամսի 10-ին է զոհվել, ինչից ելնելով,
Ուրեմն գիտեիք, չէ՞։ Ուրեմն ամեն ինչ շատ լավ իմացել են։ Դրա համար երբ որ մտնում էինք Նիկոլի մոտ անդադար, ինքը ամեն անգամ մեզ ասում էր. Դուք բոլորը դնթը անալիզ տվել եք, չէ՞։ Ասում էինք, տվել ենք, հանգիստ թողեք այդ դնթները։ Դնթը լիներ, որտեվ մեզ միշտ ասում էին, «Պրծելա, պրծելա, մնացելա մի 50 նմուշ, մնացելա մի 100 նմուշ, պրծելա»։ Ու այդքան ամիս վերջացելա, վերջացելա, վերջացելա։ Ու մենք անդադար հավատում էինք, անդադար մեզ խափում ուղարկում էին։ Ժամանակ էին շահում, ժամանակ, որ երբ որ քիչ-քիչ երևի շատ էին, որոշեցին քիչ-քիչ անեն մարմինը։ Հիմա հավատում եմ, որ այն ժամանակ շատ են եղել, հիմա հավատում եմ, այն ժամանակ էլ եմ հավատացել, բայց չեմ պատկերացրել, որ այս կարգի կարա լինի։ Երբ որ ասում են մարմինները երեխեքի պահում է, քիչ-քիչ եք հանում տալի, ասում են չկա տենց բան, հաստ։ Այսքան էլի մարմիններ կան մորգերում, որոնք իդենտիֆիկացված, բայց նորեն չի։ Կարա լինի, կարա լինի, հավանական է, նույնիսկ համոզված եմ։ Դրա համար ասում եմ ծնողներին, ովքեր թե հույս ունեն, էլ ինչ որ մի մաս գտնեն իրենց տղաներից, թե ովքեր լուր չունեն, չեմ ասում տենց գտնեն, թող ողջ լինեն տղաները, ամենայն ազնվությամբ կուզեմ, ով անհայտա, ողջ առողջ գան, երդվում եմ, բայց թող ման գան իրենց երեխեքին, թող ման գան, որ եթե մի բան եղել է, չթողեն սառնարանների մեջ։ Սա խելագարվելու բան, ամենակ այդ մտքից ես այն ժամանակ գժվում էի, որ գիտե Վահագին, առաջի մասը, որ առաջի մասունքը որ տվել են, որ մեր որոնողականը հունվարին է գտել, հունվարի 15-ին, ու մենք իմացել ենք հունիսին։ Ասում էի, ոնց 6 ամիս երեխա սառնարանի մեջ է եղել, ես չէի պատկերացնում, որ ինձ ավելի բետարն են տալու, որ ինձ տալու են 2.5 տարի հետո ամբողջ ճանաչելի մարմին։ Ցավ եմ ապրում, երբ որ իմ երեխու մասին եմ դա խոսում, բայց ուրիշ տարբերակ չունեմ, ամբողջ անվնաս մարմին։ Մենակ լոշի հատվածում կա, բեկորային վնասված կա այս մասը, մնացած, եթե ես հիմա ճանաչեցի, Արամ ջան, եթե ես հիմա իմ երեխուն ճանաչեցի, ես տեսել եմ իմ Վահագին հիմա, ո՞նց կարելի է պահել, ի՞նչ մասունքի մասին է խոսքը, երբ որ ամբողջ մարմինը, ու դու գիտեք, որ այն ամենակարևոր մասը, որը բացակայում է, մեր մոտ արդեն հուղարկավորած է։ Ես Երանի եմ տվել այսօրվան, ամենայն ազնվությամբ, ես Երանի եմ տվել ծնողներին, ում զինվորներին ամբողջական տվել են, երդվում եմ, միշտ իրանց ասել եմ, Երանի ձեզ, որ ձեր զինվորը, ձեր երեխեն ամբողջական է, իմ երեխեն այսօր նոր տուն է եկել, իր տունը, իմ մոտ, ինքը այսօր նոր եկել է, ես այսօր նոր իմ խիղճը մի քիչ հանգստացել է, այն որ այդ առումով մի աննշան, որ ես էլ չեմ ընգնելու Հադրութի անտառներում մտովի, ոտքերը մանգամ, ձեռքերը մանգամ, իրական, ես այսօր երանելիության մեջ եմ այս առումով։ Ոչ ինք հեն տղեն չէր, որ իրա հանդեպ, ոչ մեկ այդ տղերքը չեն, ոչ մեկ, բայց սենց, որ անդադար ասում են, Վահակ, բայց դու պիտի դա լինեիր, քեզ պիտի սենց անեին, ասում եմ, ժողովուրդ ոչ այրված է, ոչ այն ժամանակ ասում էին, աթս են խփել է, մարմինը սենց, չգիտեմ, ասում եմ, այս կարգի մարմինը ամբողջ ճանաչելի, ոնց կարելի է սենց պահել, ու եթե ես չզանգեի երկու շաբթի օրը, ես էլի չէի իմանալու, ես էլի Երանի տալով ապրելու էի, չէի ապրելու, գոյատևում ենք մենք, մենք չենք ապրում, ես ա մեր ապրելու, ստեղ, դուք լավ գիտեք, բայց հիմա գոնեն գիտեմ երեխաս ամբողջությամբ ստեղա, ինձ ասում են աչկա լուսանքի բան ունես,
Ես պիտի ասեն կաչկը դրես։ Հավատացեք, որ ընդունում եմ։ Ընդունում եմ ու ուրախանում եմ նրանով, որ երբ որ այն ժամանակ ասում էի երեխես գելու գազանի բաժին դարավ, Կերան, այն ժամանակ շատ էին, չէ՞, գցում ինտերնետներում, կենթանիները ինչ են անում, շատ լսել ենք, բայց պարզվում է, որ երկու ոտնանի կենթանիների մոտ հայտնվեց, մարդ Արարածին։ Իզուր չեն ասել, մարդու նման կենթանի գոյություն չունի, բայց հիմա դա իրոք տենց է, մարդ կենթանիների մոտ է հայտնվել իմ երեխան, որոնք ավելի վատ են վերաբերվել։ Ես չգիտեմ, ումից պահանջեմ, չգիտեմ որտեղից սկսեմ, սկսելու եմ, չգիտեմ առաջի դուրը որ դուրը պիտի լինի, բայց ես սենց չեմ թողելու անպատասխան, սենց չի կարա լինի, տարան, կոտորեցին, հիմա էլ ես վիճակում, սենց էսի անթույլատրելի բանա, անթույլատրելի, անընկալելի, չգիտեմ ինչ բառեր ասեմ։ Կենթանիների նման են վարվել երեխեքի հետ, կենթանիների, խաղաղվեց երեխես, գոնե հիմա կհանգստանա վաղաքս, ու մեկավ, իմ տունը չեկավ, իրան եկավ, բայց եկավ։